Բարի երեկո, բարի գալուստ առաջին ակումբ։ Ո՞նց է ձեր ճարտարապետը բարձր։ Բարի երեկո բոլորին։ Բարի երեկո, նորալիքի եթերում կրկին առաջին ակումբն է, Գորջան։ Եվ մենք ունենք հյուրեր։ Մենք արախ ես իմ տեքստը։ Առաջանցա։ Անցա։ Մենք այսօր ունենք հյուրեր։ Շատ լավ հյուրեր ունենք ու իրանք բավականին շատ եմ դիհերթով սկսենք ներկայացնել։ Դե։ Մեզ մոտ հյուրեն Կարեն Սևակ բենդը, Կարենի Սևակի գլխավորությամբ մի հատ բարձր ծափարենք լավագույն երաժիշտներին, լավագույն տաղանդավոր մարդկանց։ Ո՞նց եք։ Բարի երեկո, շատ լավ։ Դուք։ Մենք էլ ենք շատ լավ։ Սովորաբար մենք տեսնենք, որ հայտնի դառնում երգիչները, չէ՞, ավելի շատ երաժիշտներին հայտնի դառնալու համար ի՞նչ է պետք։ Հիմա մարդիկ կան, նամեն ասում են, ախպեր, բայց մենք էլ ենք երաժիշտ, հայտնի չենք։ Ի՞նչ է։ Կան լավ երաժիշտներ, որոնք աշխարհարչակ հայտնի են։ Հայաստանի մասին։ Հայաստանում էլ ունենք լավ երաժիշտներ, հայտնի։ Ի՞նչ է պետք ճանաչված երաժիշտ լինելու համար։ Լավ երաժիշտ լինել։ Ահա։ Եվ լավ PR։ Կարևոր է, չէ՞, PR-ը։ Իհարկե։ Ո՞նց եք զբաղվում PR-ով։ Ինչ PR քայլեր կա երաժիշտի համար, որ Թող Կարենը պատասխանի։ Ահա, Կարենը, որպես PR-ի մասնագետ։ Բան չեն կանում, Գրիգ ջան, տենց ստացվել է։ Լուրջ։ Հա։ Շատ հայաբարի պատասխան։ Ոսեն նվագեցիք, նվագեցիք, մի օր դարակ վեսամ հայտի։ Այսի, այն հավատում եմ, որ անկեղծ է։ Նվագեցինք մեկը, մի օր տեսանք, հայտնի ենք։ Եթե դուք եք ասում, էլի որտեվ մենք չենք համարում, որ հայտնի ենք։ Չէ, դե այս հայտնի տաղանդավոր է, դրա մասին չի խոսքը։ Ես անկեղծ էի հարցնում, որովհետև երաժիշտի համար ավելի դժվար է։ Իրոք ոչ մի բան չեն կարել, ուղղակի ստեղծագործել ենք։ Սիրում ենք երաժշտ։ Անկամ երկում հայտնի չի դառնում ժողովուրդ։ Ասենք արտակը մեր։ Դառնա, ոչինչ հույսում են։ Այսօր, նայ, մարդ կա նաև այստեղ հյուր, ում ուզում եմ էլի առանցնա հատուկ, մենք ծափարենք բարձր, այսօր Դահոլի պապան աստե, Էֆոն դենտին նայ։ Լեգենդար Դահոլահար, այդպես ճիշտ է ասել։ Դե լեգենդար Դահոլահար, ճիշտ է այդպես արտահայտությունը։ Դե Դահոլահար, Դահոլահար, մա դու ջոկերս ով եմ։ Դահոլահար։ Էֆ ջան, ո՞նց ես, ջիգյան։ Շատ լավ, շնորհակալություն, դուք ո՞նց եք։ Լավ ենք, ուրախ ես որ եկել ես։ Իհարկե, հա։ Շատ սիրել եմ ու առաջի անգամ եմ ողջունում եմ ձեզ տղիկ ջան։ Շնորհակալություն, մերսի շատ։ Ես Էֆոին ուզում եմ ասեմ, որ Էֆոն իմ համար նոր ուղղություն ա բերել երաժշտության մեջ։ Դա ստիլնի հակնվող դահոլչիների։ Ես գիտեմ, որ հիմա դահոլչիները շատ ստիլնի չեն, ակ մեկ-մեկ մոդելներ են, ոնց որ լինեն դահոլչիները։ Առաջ տարազներով էին, հիմա ասենց նեղ հակնվող։ Դահոլչիներ կան, դահոլը չեն վերցնում հետները, այդտենց ստիլնի են։ Դահոլչի գաբանաներով գալիս են, էլի։ Շատ լավ։ Դահոլչի։ Էֆ, ասում են գիրք ես գրել, հա, դահոլի բանալի։ Ոնց։ Այո։ Դիտի թագում ես դահոլը նվագելուց հետո, ինչ ա, ինչի համար։ Դահոլի բանալի, այսինքն սոլի բանալի, ուրիշ ձև դահոլի բանալի։ Այո, այո, սոլի բանալի, դահոլի բանալին է, որը որ երբևիցե չկար, ահա, մեր մասնագիտության մեջ, դահոլի մեջ, եւ շատ բացեր է տեղը, բոլորը նվագում էին, բայց ոչ դպրոցով, այլ սլուխով եւ ասա։ Ինչ է գրած մեջ։ Էֆոա տառնա էլի ստացել ոնց որ։ Գրվածը այն ամեն ինչի ինչ որ հարվածների տեսքով ուղակի հարվածներն են, ավելի շատ նոտագրված է, տերմինաբանություն է, մի քանի բաժնից է բաղկացած գիրքը։ Լավ, արի։ Գիրքը կա քո մոտ։ Այո։ Իս մինչև գիրքը, հələ դու մի հատ վերցրա, ես մի հատ, այսենց է, նաև այսենց։ Ես ծափար ենք գրի։ Մեր օրերի մի հատ դահոլի բան, շատ սիրում։ Գիտեն է ստիլնի մետ է։ Այդ այդ կտրում եմ, թում անցիս։ Ուզում եմ հակն եմ լուրջ եմ ասում այդ ես։ Իսկ խնդրում եմ ինձ ասա, բաց եմ, ասա, որ ամենա դեմը քո նկարն է այս ենց։ Ավե, միատ կտաս, միատ ինձ գիտես ինչ է հետարքեր, լպայի, միատ ես պայի, հետարքիր այդ նոտաները, որ գրած աղպիր։ Հիմա ես ուզում սովորել, գործի ժամանակ չեմ։ Ոսկի ոնց է այս ապերց, թե ոսկի գրած ես, թե լախ կտա կտա, դու կտա կտա, այդի դու կտամ կտամ։ Ոնց առաջ որ առաջ անցար ոնց։ Չէ, հետ գնա։ Հետ։ Որովից է տեղից մի օրինակ չես գնում, այդ պրոստո տենց ես անում։ Գիրքը բաց է կյանքում այդ ավտարը։ Չէ գիտես ի՞նչ։ Դեբիլ։ Ահա, հա, դա է։ Թարսեր բռնա։ Բայց անկեղծ իսկականից շատ մեծ աշխատանք հարած, ես առաջարկում եմ ծափարենք, որովհետև էսի երկար է հիշվելու, որովհետև ապրես արել ես գրել էլի ոնց որ դու։
օրյունին ունես դու Աշակյան։ Եվ դրան մեկտեղ կա QR կոդերի միջոցով, որ երեխաները կարողանում են տվյալ վարժությունը, ռիթմիկ պատկերը կամ ձյուդո QR կոդով սկանավորեն, և ես իրենց համար արդեն նույն այն ինչ որ գրված է այդ վարժությունը կամ վիդեո տարբերակով ես կարողանում եմ ասել եմ հասկացել եմ մտեֆոին ծավալ ենք վարձը իսկականից շնորհակալություն մեր հաջորդ հյուրն է Երկիչ Արսեն Հայրապետյանը, բարձր ծափ արեք։ Արսենը մի քանի անգամ մեզ եկել է, որպես հանդիսատես, որտեղ Արսենը Արտակի պապանը գալիս էր տենար տղեն ոնց է բանալում, ստեղ իրան դրսևորում։ Արսենի մի հատ բարձր ծափ արեք։ Այ միջալից Արտակը այսօր ստեղ գերդաստանով է, Կարենն էլ քերին է Արտակի։ Կարեն Սևակի, Կարենը քերին է Արտակի, գիտեիք։ Արսենին էս արծումը։ Արսենին էս արծումը։ Տեսեք ինչպիսի վառ օրինակ, ինչպես կարող է տաղանդավոր մարդկանց կողքին ստեղծագործի Արտակը։ Ես բայց անկեղծ ուզում եմ Արտակին էստեղ հրավիրենք։ Արտակ իրականում շատ տաղանդավոր անձնավորություն է, այսօր երեկոյի ընթացքում համոզվեք մի հատ Արտակ, մի հատ արի։ Ե Արտակ մի ռավոյ պարի, хорошо поёт, եկա։ Որդի, ստեից եկա։ Hello! Բարև ձեզ Պապ ջան, Քեր ջան, Սեր ջան, Մոկ ջան, դատի սինգերույներն են կողմում, բարձր։ Սա ձերոք է։ Արտակը մի համարում էր մեր մոտ Վարդան Բադալյանի հետ երաժշտական բաթլ էր ու այդ դրանից հետո Արտակը սոցիալական արտակներում տեղադրեց վիդեո, որտեղ սոցիալական արտակներում պատտվի գնա։ Լավ, ասա։ Արտակը տեղադրեց վիդեո, որտեղ Արտակը Արսենի հետ դիտում էր Արտակի վիդեոն։ Ես առաջարկում եմ մի պահ միացնանք այդ վիդեոն, հետո կշարունակենք, շատ հետաքրքիր բաներ կան այդ վիդեոյում։ Մի պահ դիտենք։ Ուրեմն այսօր ես ու պապան նայելու ենք առաջին ակումբի վերջին թողարկումը, ու պապան ասել է իր կարծիքը իմ կտորների վրա։ Դժգոհ է։ Չի ուզում նայի։ Ես առաջին մասը։ Ուրեմն պատկերացեք Արտակը, մարդով կարիերայի հիրային սկզբի հատվածում է, ուզում է մարդիկ իրան սիրեն, որովհետև տաղանդավոր մարդ է, տեղադրում է այս վիդեոն, որ իր մասին դրական կարծիքներ լինեն։ Առաջարկում եմ դիտենք մի քանի կոմենտներ այդտեղ։ Գնաց, առաջինը, այ պապան, պապա, հիմա մյուսը, պապատ քեզնի ցիմպոյա ու ջայել։ Պապատ շատ լավ տղա է։ Պապատ խիա քեզնից ջահել, արա։ Ու ամենա լավը, հետ քեզնից լավ տղա է, ամոթա։ Դուք ստեղ պրոստը կոմենտներ կա, ես ջնջել եմ, էլի, մեկը գրել էր պապատ ծիտա։ Որս ես չես հասկանում, վիրավորանքա, կոմպլիմենտա, ինչ ա, բայց դե Կոմենտներից հարցնենք, Արտ ջան, օրինակ որ գրում են դու ծիտ ես, դա վիրավորանքա թե կոմպլիմենտ։ Ես ես որ նայում եմ, ես ծտին եմ ավել։ Նայ, իմ համար չէ, բայց մարդիկան հաստատ ասում են ծիտա։ Չէ, չէ, ինչ ծիտ։ Իսկ դու կուզեիր քեզ ծիտ գրեին։ Ինձ թվում է, հա։ Ես ինչ տարբեր եք, այդ եմ էլի երազում իրականում, այն որ տենց գցեն պապայի այդ վիդյոները, էլ չգրեն պապա, տես ինչ գրեն, որ ես ինչ ծիտ ես։ Կտրո եմ սա, այդ հետո որ Արտակը տեղադրում է Արսեն Հայրապետյան այդ վիդյոներ, գովացեք Եթե ձև է, էլի, եթե Արտակը բոլորիդ կուղարկի հազարական դրամ։ Իհարկե։ Գրիգին ծափ արենք, բարձր։ Նորա Հակոբյան, մեր հյուրերին բարձր ծափ արենք։ Մեր հյուրերին